Ժողովրդավար ուժերի հարթակը մտադիր է Եվրամիությանը Հայաստանի անդամակցության հանրաքվեի հարցով ստորագրահավաք կազմակերպել։ Այս մասին այսօր հուլիսի 22-ին հայտարարել են հարթակում ներգրաված ուժերի ներկայացուցիչները Եվրոպայի հրապարակում հրավիրված ասուլիսի ընթացքում։ Իրավական տեսանկյունից սա օրենսդրական նախաձեռնության մեկնարկ է, ասել է Եվրոպայի հրապարակում հրավիրված ասուլիսին մասնակցող իրավունքի Եվրոպա միավորման նախագահ փաստաբան Լուսինե Հակոբյանը, անդրադառնալով ժողովրդավարական հարթակի ուժերի հարթակի նախաձեռնությանը, որով պատրաստվում են ստորագրահավաք մեկնարկել։ Հարթակի անդամ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի դիտարկմամբ Հայաստանի Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնելը մեր երկրի նորագույն պատմության համար կարևոր է, ճակատագրական է լինելու։ Սա պատասխան է ոչ միայն Եվրամիության անդամակցության, այլև պատասխան է բոլոր նրանց, ովքեր կասկածում են, որ մեր ժողովուրդը դեմ է ՀԱՊԿ-ին, դեմ է ԵԱԿՄ-ին, դեմ է ռուս, թուրք, ադրբեջանական հանցավոր համաձայնությանը և գործունեությանը։ Հանրապետության կուսակցության նախագահ Հարամ Սարգսյանը նշել է, որ Հայաստանի Հանրությունը և քաղաքական դաշն արդեն 2-3 ամիս է քննարկման թեմա են դարձրել Հայաստանի կողմից Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնելու հարցը։ Մենք հասկանում ենք, որ 50,000 ստորագրություն հավաքել է, այն էլ մեր օրենսդրության պայմաններում, որը շատ խստացրել է, որը պիտի արվեն պետական հաստատություններում լիազոր ներկայացուցիչների ներկայությամբ, բավականին բարդ խնդիր է։ Բայց մենք համոզված ենք, որ մեր ժողովրդի, մեր ընտրողն է 2 միլիոն ընտրողի մեջ միանշանակ 50,000 մարդ կա, որը կուզենար, որ Հայաստանը անդամակցեր Եվրոմիությանը, ուղղակի այդ մարդուն հասնել է պետք ստորագրելու համար։ Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանի դիտարկմամբ Հայաստանը Եվրոպա է, Եվրոպան ոչ միայն ազատություն է, անկախություն, այլև անվտանգություն։ Հարթակի մաս կազմող ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանը հայտնել է, որ այս ընթացքում հանրաքվեի հարցով հանդիպումներ և քննարկումներ են եղել իշխանության տարբեր ներկայացուցիչների հետ, սակայն իշխանությունների մոտ վերջնական որոշում և համախոհություն չկա։ Կա որոշում, որ մենք շարունակում ենք այդ գործընթացը, ժողովրդավարական ուժերի հարթակը նախաձեռնելու է ստորագրահավաք Հայաստանի Եվրամիության անդամակցության հարցով հանրաքվե անցկացնելու համար։ 45 օրում անհրաժեշտ է լինելու 50,000 ստորագրություն, ինչը բարդ գործընթաց է։ Այսօրվանից կսկսվեն նախապատրաստական աշխատանքները, նշել է Խուրշուդյանը։ Հիշեցնեմ, որ հունիսի 21-ին ժողովրդավարական ուժերի նախաձեռնությամբ Եվրամիությանը Հայաստանին անդամակցելու հարցով հանրաքվե անցկացնելու նպատակով տեղի էր ունեցել խորհրդանական լսումներ։